Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, իհարկե հասկանալի է, որ կորոնավիրուսի համավարակը լավ հնարավորություն է ստեղծել պոպուլիզմով զբաղվելու և պոպուլիստների համար մեծ հարթակ է, լավ հնարավորություն է, բայց մենք չպետք է կորցնենք մեր ռացիոնալությունը և մեր ռացիոնալ վարքագծով նաև մենք պետք է պարտադրենք պոպուլիզմով զբաղվող մեր գործընկերներին գալ իրական դաշտ։ Ես ուզում եմ ասել, որ մենք այդպիսի հաջողված փորձ ունենք։ Մենք ունենք մի գործընկեր, ով հայտարարում էր, որ 300 միլիարդ փող կա, անեք բաժանեք ժողովրդին, հետո հաշվարկների արդյունքում ինչ-որ թվեր ներկայացրեցինք, իջավ 200 միլիարդի, հետո թվեր ներկայացրեցինք, իջավ 100 միլիարդի, վերջում 70 միլիարդի, իսկ այսօր ընդհանրապես հայտարարում է, որ ես այդպիսի բան չեմ հայտարարել։ Եվ այստեղ ես հիշեցի մի պատմություն, որը ինձ ծանոթ էր իմ մանկության տարիներից, ես մի փոքր, ես ներողություն եմ խնդրում, ես պետք է նաև որոշակի բարբարային արտահայտությամբ այդ պատմությունը պատմեմ, որպեսզի այդ համու հոտը մնա։ Երբ որ Արևմտյան Հայաստանից գալիս են, գյուղում ապրում են, մեկը լինում է, այսպես մի քիչ լավ չափազանցեցնում է, ասում է, այդ իրենց բարբարով ասում է, բաթ մնա, կամուրջ կլիներ, բաթմանի կամուրջը, կլիներ այստեղից չուրի, իրենց գյուղից կլիներ չուրի լեննական, ասում է, քերի, իչի, այս իրեն գյուղի բարբարով, ասում է, լավ, կլիներ չուրի արդիկ, ասում է, քերի ջան, իչի, ոնց կարող լինի մինչև արդիկ, ասում է, կլինի չուրի հարևան գյուղ, էլի են ասում, իչի, և այսպես, այս մեր քերին այսպես իջնում է, հասնում է, պարզվում է պատմանի կամուրջը, ասենք 100 մետրանոց մի հատ տարածք է։ Իմ ասածն ի՞նչ է, որ մենք մեր վարքագծով պետք է, մենք մեր գործողություններով, մենք պետք է ոչ միայն ռացիոնալ դաշտ բերենք մեր ընդդիմադիր գործընկերներին, այլ նաև ցույց տանք, թե ինչպես պետք է ճիշտ վարվել պետության փողերի հետ։ Ես ներողություն եմ խնդրում 1 րոպե ժամանակ։ Ասում են, պետությունը պետք է տա սոցիալական օգնություն։ Պետությունը արդեն իսկ 100 միլիարդ դրամի սոցիալական, 100 միլիարդ դրամի սոցիալական և տնտեսական աջակցություն է ցուցաբերել տնտեսվարողներին և քաղաքացիներին, որից 25 միլիարդ դրամը մոտավորապես ուղիղ սոցիալական աջակցություն է եղել։ Հիմա այս անորոշության պայմաններում գոյություն ունի երկու մարտավարություն՝ հրդեհ հանգցնել և երկարաժամկետ ռազմավարական ծրագիր։ Հիմա եթե մենք չգիտենք ինչ է լինելու վաղը, մյուս օրը, մյուս օրը, հիմա պետք է համբերենք, որպեսզի համալիր բոլորին միա չափ օգնություն ցույց տանք, ոչ թե հիմա այսօր այս մասին այս ջրի բաժակի այս շշի չափ տանք, հետո մյուս մասին այս սրա կեսի չափ, պետք է մենք հավասար տանք, սա է ամբողջ խնդիրը, ժողովուրդ ջան, դրա համար մենք ժամանակ ենք խնդրում, որպեսզի ճիշտ որոշում կայացնենք, իսկ պոպուլիստների համար այո շատ լավ հարթակ է դրսևորվելու, բայց համավարակն անցնելու է ու բոլորը տեսնելու են, թե ով ինչով է զբաղված։ Զիջեք ի վերջո ամբյունը։